Բարի երեկո, այսօր ուրբաթ է 22-ից 22 եւ մենք սկսում ենք հայկական ուրբաթը։ Սիրելի հեռուստատողներ, դուք գիտեք, որ այս հատկապես ամռան ամիսներին Հայաստանում քիչ թե շատ ակտիվանում է տուրիստական սեզոնը եւ այն հայաստանցիները, ովքեր շրջայցություն ունեն, կարող են թույլ տալ իրենց գնալ հանգստի, նաեւ նախընտրում են մեկնել ինքնաթիռով։ Սակայն մեր ավիաշուկան բավական տարօրինակ դիմագից ունի, մի փոքր եթե պատմությունից գանք, դուք գիտեք, որ մենք ունենք ազգային փոխադրող Արմավիան, որի որակը մեղմ ասած մեզ չէր բավարարում, որակը ոչ միայն ներսի որակը, այլև թռիչքի ձևը, թե ինչպես էին սպասարկում ժամերը եւ այլն, նու մեղմ ասած դա ձգտում էր խայտարակության։ Հետո Արմավիայի լիցենզիան ավարտվեց, մենք հայտարարեցինք բաց երկնքի քաղաքականություն, այսինքն այլևս չունենք ազգային փոխադրող եւ ով ցանկանում է կարող է գա մտնի մեր շուկա եւ իրագործի իր բիզնես ծրագրերը։ Թվում է, թե այս քայլից հետո պետք է մեր շուկան զարգանա, նորանոր խաղացողներ մտնեն, բնականաբար մրցակցության պարագայում գները իջնեն եւ քաղաքացին շահի, այսինքն սա դասական բիզնես կանոնն է։ Բայց արի ու տես, քանի գնում է մեր մոտ տարբեր ավիա կամպանիաներ եվրոպական կամ Էմիրություններից դուրս են գալիս Հայաստանից եւ ցավոք սրտի տոմսերի գները ոչ թե իջնում են, այլ ավելի բարձանում են եւ ստացվել այնպես իրավիճակ, որ մեր քաղաքացիների մի զգալի հատվածը նախընտրում է իր ուղևորությունը կատարել ոչ թե Հայաստանից, այլ Վրաստանից։ Նրանք նախընտրում են գնալ Թբիլիսի եւ այնտեղից թռչել եւ գնալ ուրիշ հանգստյան վայրեր։ Սա համաձայնվեք ոչ միայն բիզնես տրամաբանության դեմ մի բան է, որովհետեւ եթե կա պահանջարկ մեր երկրում, ապա ինչու մենք չենք իրականացնում այդ գործառույթը, այլև տարօրինակ է մի երկրի համար, որը տուրիզմը հայտարարել է որպես առաջնահերթություն տուրիզմի զարգացումը, դուք պատկերացնում եք մեկ այլ երկիր, որտեղ տուրիզմը լինի առաջնահերթություն զարգացման եւ դրա այդ երկրի քաղաքացիները չնախընտրեն թռնել սեփական երկրից եւ գնան հարևան երկիր։ Մի խոսքով մենք փորձենք հասկանալ, թե ինչու է այսպիսի իրավիճակ մեր ավիաշուկայում, ինչու են մեր մոտ տոմսերի գները սարսափելի այսքան թանկ եւ ըստ էության կազմում են մեր տուրիստական բյուջեի 50%-ը։ Նախ մենք կզրուցենք տուրապրնատորների հետ եւ կփորձենք հասկանալ, թե ինչ է կատարվում այդ շուկայում եւ մեր քաղաքացիների քանի տոկոսն է մոտավորապես նախընտրում ոչ թե Երևանից թռնել, այլ Թբիլիսից։ Մեր առաջին հյուրը Luxury Voyage-ի գործադիր տնօրեն Աննա Դավիթյան, խնդրեմ Աննա։ Շնորհակալություն համերգնա։ Աննա, կա ձեր մոտ տեղեկատվություն, հա, տենդենսները ինչպիսի են անցած տարի, այս տարի մենք քանի տոկոսն է մեր մոտավոր նախընտրում թռնի ոչ թե Երևանից, այլ Թբիլիսից։ Տարիներ շարունակ իրավիճակը հետևելով, ուսումնասիրելով, մենք տեսնում ենք, որ այս տարի տոկոսը բնակիչների, որոնք ցանկություն ունեն մեկնել Վրաստանից, ավելի շատ են, որտեղ գնային տարբերակներով։ Մենք բոլորս գիտենք, որ հիմա օնլայն համակարգիչները բավականին զարգացած են եւ յուրաքանչյուրը տան ինտերնետի կողմ կարող է դեմ նստի եւ ինչ որ տոմս ուսումնասիրի եւ տեսնի եւ համեմատի մեր տվյալ տուր օպերատորի տված տուրագենտի հետ եւ գնային բոլորն է տեսնում են, որ Թիվլիզից կամ նույն Կուտայիսից կարող են շատ ավելի մաչելի գներ։ Օրինակ, եթե վերցնենք եվրոպական երկրներից, ասենք, նո ամենամաչելին եւ հետաքրքիրը ընտանեկան հանգստի համար, նույն Իսպանիան, բավականին հետաքրքիր գներ մենք կարող ենք առաջարկել հյուրանոցների վերաբերյալ, սակայն տոմսը գումարելի ստանում է մի գումար, որը արդեն տվյալ ընտանիքի համար բավականին բարձր է լինում եւ այդ պատճառով շատ ընտանիքներ նախընտրում են մեկնել Վրաստանից։ Եվ ասենք շատ ընտանիքներ, դա մոտավորապես ասենք 100-ից քանի հոգու մասին է խոսքը։ Կոլեգաների հետ զրուցելով, մեր Վրաստանի կոլեգաների հետ, նու հիմնական այս տարի երևի 10% ավելացել է գնացողների, դա նաև կարող եմ կապել նրա հետ, որ մեր ավիաընկերությունների մի շարք ավիաընկերություններ դուրս են գալու, այսինքն չեն թռիչքներ չեն իրականացնելու, չեխականա, լոտնա, ցավոք, Էտիհադ Էյրվեյսնա, շատ ցավում եմ, որտեղ բավականին լավ եվրոպական ավիաուղիներ են եւ
մարդկանց շատ հարմար էր այդ հրճկներով կատարել իրենց ճանապարհորդությունները։ Այսինքն այստեղ մոտ 10% ավելացել է։ Այո, եւ այո, ավելացել է ռուսական ավիաընկերությունների Transaero Aeroflot ավիափոխադրումների, նաեւ Maui, այսինքն ուկրաինական ավիաուղիների չվերթները եւ սակայն ստիկով կանեկա, այսինքն ժամային, երբ որ նա ամես մարդիկ եթե ստիպած են 7-8 ժամ մնալ ինչ-որ մի օդանավական եւ թռնել մյուս երրորդ երկիրը, ապա այդ նույն եւ գնային ավելի բարձր է ստացում, ապա համեմատելով Վրաստանի հետ ինչ-որ հարմար տարբերակներ, ես չեմ կարող ասել, որ միշտ այդպես է, որտեղ այդ նույն տոմսերը, որ պետք է գնես Վրաստանից եւ մաչելի, պետք է էլի շուտ գնես, այսինքն եթե չվերթին շատ մոտիկ վերցնես, միգուցե եւ նույն գնային տարբերակը լինի։ Իսկ մեր գնացողներից, եթե վերցնենք 100 հոգու, քանի հոգի նախընտրում Վրաստան գնալ։ Դա եւ կապված է պոտենցիալից բնակչության, այսինքն այն պոտենցիալը, որոնք եվրոպական, ու ասենք ինչ որ ֆինանսական կոպիտ ասած, մի քիչ իրենց կարող են ավել թույլ տալ, միգուցե 60, միգուցե այժմ ամառային սեզոնին ու մոտ մի 20%-ը։ 20%-ը նախընտրում է գնա Վրաստանով։ Իսկ այս իրավիճակը խանգարում է կոնկրետ ቱրիզմի զարգացմանը, ձեր բիզնեսին։ Իհարկե խանգարում է, որովհետև եթե վերցնենք ոչ միայն արտագնա туриզմը, նաև վերցնենք ներգնա туриզմը, որը մենք բոլոր ճանկերով ուզում ենք զարգացնենք, ուզում ենք, որ մեր երկիր շատ туриստներ այցելեն, նաև մենք Վրաստանին, ասենք համատ, եթե այնտեղ 5 միլիոն туриստ է արդեն այս տարվա տվյալներով մտնում, ապա եթե չվերթները մենք չենք կարող իրենց էժան ինչ-որ բան առաջարկել, մենք ստիպած ենք Վրաստան վերել այդ նույն խմբը։ Ես ստիպած, եթե գիշերային թռիչքա ստիպած, մենք պետք է ամրագրենք հյուրանոց, ստիպած, եթե ինքը մտնում է Վրաստան, արդեն մեկ հատ էքսկուրսիան էլ, այսինքն եթե 4-5 օր իրենք պետք է այդ գումարը ծախսեն Հայաստանում, կոպիտ, շատ կոպիտ ասած, հակա գովազդ ստացվում մեր երկրի համար, որտեղ ես եմ առաջարկում Վրաստան մի օր մնալու։ Եթե առաջ մենք կարող ենք, ասենք, վաճառել 7 օր Հայաստան, 4 օր Վրաստան, օրինակ, կամ ինչ որ այդպես, իսկ հիմա արդեն ստիպված այն խմբերը, նույնիսկ երբ որ մենք առաջարկում ենք, ասում ենք, չէ, եկեք այս ուղությամբ այս Երևան, ասում են, չէ, մենք Վրաստանով ավելի էժան, ու հենց հիմա բուկվալն 20 օր առաջ ես խումբ ունեի, ու իրանք ճիշտն ասած, այդ հենց Դուբայով պետք է գան Վրաստան, մի օր պետք է այնտեղ գիշերակաց կազմակերպենք, նոր տեղափոխվեն Հայաստան։ Այսինքն այդ 1 օրը, թեկուզ այդ հյուրանոցը, որը պետք է ամրագրենք Հայաստանում, այդ նույն գիդ, այդ նույն ամեն ինչը, որ պետք է իրենք այդ գումարը ստեղ թողեին, ստիպված ստողում են Վրաստանում։ Գումարած երկրի իմիջը։ Գումարած երկրի իմիջը, այո, որտեղ բոլոր տուրիստական գործակալությունները, որոնք այսպես մարդը, որ գնում է, սկզբից նայում է գներին։ Անկախ դա անկախ քեզանից, դու սկսում ես համատել, դուք էլ եթե գնաք ինչ-որտեղ հանգստանալու, ձեզ առաջարկում են մի քանի երկիր, բոլորը կարող են գրավիչ լինել, բայց դուք պետք է տեղավորվեք ձեր գնային տարբերակի մեջ։ Եվ այդ պատճառով, քանի որ գնացողների մեջ ոչ միայն կան տարեց մարդիկ, կան ուսանողներ, կան, այսինքն ինչ որ գումար կա, որի մեջ իրանք պետք է տեղավորեն, բոլորն աշխատում են, բոլորը պետք է հանգստանան եւ պետք է ստիպված լինես առաջարկես ամենալավ եւ մաչելի տարբերակը։ Եթե մոտավոր էլի նայենք, տեսեք, կա ընդհանրապես տուրիստական բյուջե, հա, որ ընտանիքը պատրաստ է հատկացնի այսքան։ Եթե Հայաստանից էս թռնում, հա, այդ միջին բարձր գինը եթե վերցնենք 4 հոգով, ինչքան է կազմում հանգստի բուն, քանի տոկոսը գումարը եւ թրիշկի բուն գումարը, այսինքն ճանապարհորդության։ Դե ուղիղ չվերթը, ասենք, կարող է կազմել 450-ից 600 եվրո, եթե ուղիղ չվերթ։ Վերցնենք 500։ Վերցնենք 500։ Այսինքն 2000 եվրո։ Դա միայն տոմսերն է, լինելու ամառային թեժ սեզոնին։ Իսկ 2000 եվրով որևէ երկրում հանգիստ մի շաբաթով կհանգստանա։ Հյուրանոց նույնիսկ, ասենք, 10 օրվա համար կարող է 1500 եվրո մեջ երկու մեծ երկու։ Այսինքն կարող է տեղավորվել։ Ճանապարհը 50-60% հասնի այս պարագայում։ Այս պարագայում, հա, նույնը, եթե համատում են Մոսկվայի փաթեթները, և մեզ դիմում են, ասում են, տեսեք Մոսկվայից ինչքան էժան է, մենք բացատրում ենք, բայց եթե դուք թռնեք Մոսկվա, գումարեք այդ տոմսը, էլի թանկ կլինի, սակայն Մոսկվայից փաթեթների մեջ արդեն հաշվառված է, չարտերային այդ փաթեթների մեջ հաշվառված են շատ մաչելի տոմսերի գներ, ասենք 250-300 եվրո, այդպես։ Մեր մյուս տուր ապերատորը Travelend կազմակերպության ղեկավար Նարա Հովանեսյան, խնդրեմ։
Շնորհակալություն հավերժ համար։ Ձեր գրասենյակում ինչպեսի պատկեր է։ Դե ոնց որ իմ կոլեգան նշեց, նույն պատկերն է մեր մոտ, իրավիճակը նույնն է։ Այնպես է, որ ինքը ընդհանուր է այս տուրիստական վիճակների մեջ։ Քանի տոկոսն է գնում Վրաստանով, քանի տոկոսն է ավելի շատ են գնում ու շատ վատ է, որտեվ կոնկրետ ուղևորը չի ուզում գնա։ Մոտավորապես քանի տոկոսն է։ Դե տոկոսային կարելի անցյալ տարվա հետ եթե համեմատենք, հա, ոնց է մեր մոտ հիմա կատարվում, ինքը այսպես է։ Եթե անցյալ տարի այստեղից հնարավոր էր հանգիստ կազմակերպել ավիատոմս, այս տարի, ոնց ասեմ, այստեղից երևի 150-ի հարաբերությամբ ասեմ, երևի 30%-ը Երևանից է, 70%-ը Վրաստանից։ Այսինքն մեծ մասը նախընտրում է։ Հա, որտեղ այնտեղից մենք ունենք շատ ուղություններ, ուղությունները շատ բարձր են։ Այսինքն գինն է գրավիչ, թե ուղությունները։ Համ գինը, համ ուղությունը։ Այսինքն դրից մենք ունենք Եգիպտոս, այնտեղից ունենք ուրիշ տեղեր, որտեղ կարելի է գնալ հանգստանալ։ Եգիպտոսից էլ ունենք ոնց որ։ Չէ, ինքը Խուրգադայը մի հատ չվերթադրված ու գները բավականին բարձր են, որպեսզի ուղևորը իրան կարողանա թույլ տա այդ հանգիստը կազմակերպի։ Իսկ քանի որ մեր մոտ կենսամակարդակը շատ ցածր է Հայաստանի, դրա հետ կապված ժողովուրդը նախընտրում է մի քիչ գումար։ Ահա։ Եթե վերցնենք տոմսերի գների հարաբերակցությունը Վրաստան-Երևան, ինչքան է տարբերությունը։ 250 եվրո միջինը։ Այսինքն մեկ ընտանիքի վրա, եթե 4 օկյանոս միջինը։ Ամեն մի տոմսի մեջ 250 եվրո տարբերությունը։ Եթե Թուրքիշով մենք կարանք վերցնենք Բրյուսելից, հա, Բելգիայից ուղևորը գահասնի Թբիլիսի, այնտեղ ինքը արժի 450 եվրոին, համարժեք դրան, ու այդ բարձր գինն եմ ասում։ Եթե փորձենք իրան բերենք Երևան, ուրեմն այդտեղ մոտավորապես 723 եվրոից սկսվում է արժեքը։ Համարը կրկնակի։ Համարը։ Այս սեզոնին արդեն հա։ Իսկ միշտ է եղել այդ պատկերը, թե՞ ցա այս տարվա սկսեցիք։ Այս տարվա երևի այս տարվա հետ է կապված, որովհետև Aeroflot-ը միշտ արդարացրել է իրան այս դեպքում։ Անցյալ տարի օրինակ Aeroflot-ով ավելի մեծ քանակությամբ վաճառք ունեինք, որովհետև գները ավելի մաչել էին, ավելի հասանելի մարդկանց, իսկ այս տարվա կտրվածքով չէ։ Չէ։ Դա ոնց է, դու կապում ես այն երևույթի հետ, որ որոշ եվրոպական ավիաներ դուրս եկան։ Դա էլ իր նշանակություն ունի իհարկե, միանշանակ, ինքն էլ իր ոնց որ ոն քաղաքականությունը թողեց տոմսերի վրա։ Ցավալի է, չնայած միշտ էլ բարձր է եղել, երբ որ համեմատում ես Վրաստանի հետ, միշտ բարձր է, բայց գոնե ոչ 250, այլ 50 եվրոյի մակարդակով։ 50 եվրոյի դեպքում, եթե դու հաշվես առնում, որ պետք է միջև Վրաստան գնաս մեքենայով, վճարես, ճանապարհին գումարը ուտելու վրա ծախսես, հա, այդ ամբողջը գումար է, ու ինքը ասենք խանգարում է քո ճանապարհորդությունը։ Նաև հոգնածությունը։ Առավել եւս։ Մարդիկ նախընտրում են միևնույն այդ ճանապարհը։ Դե նախընտրում եմ, որտեղ 250 եվրոյի դեպքում 1000 եվրո է անում, հա, ընտանիքի բյուջեից գնում է, եթե այս դեպքում մենակ 50 եվրո տրամադրեն իրանք մեքենային, ու ասենք թող մի 50 եվրո էլ միտեղ 1000 եվրոն ու 100 եվրոն։ Հա, էլի ասենք 900 եվրո իրանք բյուջեով կծախսեն այնտեղ, որտեղ որ իրենք հանգստանում են։ Բայց ոնց է, որ ձեր մոտ էս տարբերությունը ա տալի, միտեղ 20%, միտեղ 70%։ Դե վիրանոցների վրա է։ Մենք ասենք վաճառում ենք ինչ որ ուղություններ, մեր տարբերակում, ասենք մեր ֆիրմայում նկատվում է 20%-ը։ Եվ ուղություններ կա, որոնք Վրաստանից ավելի հարմար է, բայց ես ուզում եմ նշեմ, որ հաշվի առնելով նաև մեր հայրենակիցներին, որոնք ուզում են գան Հայաստան, այսինքն իրանք էլ են այդ չվերթների հետ, այսինքն ամռան սեզոնի նույն Միացյալ Նահանգներից, Բրյուսելից, Գերմանիայից, Ռուսաստանից, այդ պատճառով այդ չվերթները կրկնակի ծանրաբեռնվում են, եւ այդ պատճառով էլ մենք միգուցե այդ նույն մարշրուտը, եթե հոկտեմբերին, նոյեմբերին գնեն, սեզոնի հետ կապված է զուտ նրա համար, որ ամռան դե Վրաստանում էլ է այդ պարակպիկ, նշում եմ։ Դե մեր սյուրքը, ասենք, բավականին մեծ է, եւ բոլորն էլ գիտենք, որ ամռանը բոլորն իրենց հայրենիք կան, երևի ոչ մեկ չունի այստեղ ստաց մարդկանցից բոլորն է բարեկամ ունեն դուրս։ Այսինքն թուրքերն են խանգարում, որ մի մոտ իհարկե չեն խանգարում, բոլորը ուզում են գան ամռանը իրենց հարազատներին, մտերիմներին տեսնեն, եւ այդ պատճառով դա արդեն ቱրիզմի հետ պատոկ է միանում, եւ արդեն ցանրաբեռնվում է։ Ընդհանուր բիզնեսի վրա ազդում է թե ոչ։ Խանգարում է թե ոչ։ Ինչպես, այսինքն այն առումը, որ անցյալ տարվա իմ հաճախորդները բոլորը գնացին հանգստանալու, այս տարի իրանք նախընտրեցին ուղղակի Հայաստանում մի հատ փոքրիկ ինչ որ հյուրանոց գտնեն, բավականին էժան, որտեղ թանգա, հետո էլ երեխեքի հետ են, իրանց ցանկալի չի, որ էտի
Այդպես է ստացվում, որ այդ հանգիս չի լինում, եթե ինքը երեխեքի հետ հասնում է Վրաստան, ընդեղից թռում է, հետ է գալի նորից Վրաստան, այդ ամբողջ հանգիստը ինքը փչացնում։ Սահմանը անցնել եւ դիսկոմֆորտ, մենակ Վրաստանից գազ Երևան արդեն քո հանգիստ։ Եվ սահմանից հանաբերնված է Բաթումի, Կոբուլեթի գնացողները, այսինքն հերթեր կարող է լինի եւ ոչ բոլորին։ Չէ, տհաճ է, իրոք տհաճ է, եթե հանգիստի համար ես նախընտրում գումար ծախսես, ուրեմն պետք է այդ հանգիստը լինի լիարժեք։ Ուրեմն ծախսած գումարը պետք է ուղակի վայելես։ Ես եթե ուղակի իրան պետք է տանջվելով վայելես, նախընտրելիա կամ Վրաստան ծովը գնալ, կամ դուք ասում եք 70%, դուք ասում եք 20%։ Չէ, 100-ի հարաբերականությամբ ասեցի։ Եթե միջինացված անեն, կարելի ասել մոտ 50%, 30-40%-ը նախընտրում է Վրաստանը։ Այս տարի։ Չէ, չեն նախընտրում, մենք ենք առաջարկում, որ կարողանան գների մեջ տեղավորվենք։ Հա, մարդը գալիս ասում է, այս գինը ես կամ փող ես ունեմ, միակ տարբերակը կամ պետք է գնանք Վրաստանից, հա։ Եթե դեպքում իրանք ավտոբուսներով գնացողների ինչ որ քանակ միկրոավտոբուսներ։ Այսինքն ճիշտ եմ հասկանում, չլներ Վրաստանը, մեր մոտ գնացողները մի 30%-ով կպակասեին։ Գիտեք, տարբեր մակարդակներ կա, տարբեր գնային բաներ կա եւ բոլորն էլ ուզում են գնան հանգստանալ։ Այսինքն, եթե Վրաստանը չնե նույն ծովը, որը գնանք Կոբուլեթի, էլի Վրաստան կգնան։ Էլի գնում են։ Եթե դուք գնաք Վրաստան այդ կողմերը, այդ ծովափնյա տեղը, կտեսնեք բոլոր մեր հայրենի։ Հա, ես վստահ եմ, տիկնակ, որ դուք հաստատ մտածել եք, թե ինչի է սենց այդ հարցը առաջին ձեր մոտ պիտի ծագեր, հա։ Դուք ունեք ինչ-որ պատասխաններ մտավ, ինչու այդպես։ Որովհետև ավիաուղիները պակասել են, որտեվ մենք չունենք։ Եվ մեր ազգային փոխադրող։ Եթե լիներ, միգուցե ավելի լավ կլիներ։ Արմենիայի ժամանակ ավելի լավ էր։ Բավականին։ Բավականին։ Բավականին, շատ լավ էր։ Իհարկե։ Բա բողոքում էին Արմավայից, ասում էին վատն է, չվերթները միշտ կամ ուշանում են կամ հետաձգվում են։ Դե դա վերջում արդեն սկսվեց, որակը բայց վրա այդպեսի բան եղել, միջև է իրանք։ Բայց չվերթները բավականին ծանրաբեռնված, նորմալ եւ ինքը տրանզիտն է արդեն ուղևորությունների ժամանակ, Փարիզ-Լոս, ասենք այդ ուղությունների ժամանակի Արմավյան բավականին հարմար եւ մաչելի։ Այսինքն բաց եկինքի քաղաքականությունը դες մենակ խանգարեց։ Չհանգարեց, մենք ուզում ենք խնդրենք, որ ազգային փոխադրող մենք կարողանանք գտնել մաչելի գներով, թեկուզ նույն Եվրոպան ունի low-cost ավիաուղիներ, որոնք, օրինակ, մեր օդանավակայանը մենք շատ ենք ճանապարհում, իսկականից շատ լավ, ամեն ինչը բավականին նորմալ, ինչքան ես գիտեմ, SNG-ի մասշտաբներով էլ ինքը ամենալավ օդանավակայանն է որպես ընդունվում, բայց կուզեի, որ ավիափոխադրողները, եթե շատ լինեին, ըստ այդ տոմսերի գներն էլ քիչներ, այսինքն ինչքան չվերթները պակասում են, այդքան տոմսերի գները ավելանալու են, որտեղ բայց դրան բանական չի, ինչի՞ չվերթները պակասում, եթե մարդիկ կան, ուզում են թռնել եւ նրանք գնում են Վրաստան, որովհետեւ ավիաուղիները պակասում են, ինչի՞ են պակասում, այսինքն որտեղ գնային շուկան չի, դա մեր շուկան մենք չենք, միգուցե բնակչությունն է պակասում եւ միգուցե այդ թվականակը, որը պետք է տվյալ ավիաուղին, նույն Etihad Airways-ը, որը բավականին լուրջ եւ լավ ավիակամպանիա է, ինքը ինձ թվում է ավելի մեծ սպասումներ ուներ եւ այդ սպասումները չիրականացնելով սեպտեմբերից ինքը որոշեց, բայց ինքը նույն Միացյալ Նահանգների վրա ամենամաչելի տոմսերներ առաջարկում։ Այդ առնակ, երբ որ ասում եք սպասումներ, օրինակ չեխական ավիաուղիները, ես ինչքան գնացել եմ, նրանք միշտ 100% լիքն են եղել, բայց ինձ դուրս եկան։ Չեխա լոտը, նույն լոտը։ Մեր մոտ միշտ թանկ է երևի այդ։ Ինչ որ մի բան կա, ավիաուղիների հետ կա, ինչ որ մի բան այն չի, որը ավիափոխադրողների խանգարում է։ Դա զուտ արդեն ինձ թվում է, միգուցե օդանավականի գներն է, միգուցե ինչ որ նույն նավթի գները, որ ասում են իջել, աշխարհի մասշտաբով նավթի գներն էլ էր 5%, եթե հիշում եք, իջել էր։ Այսինքն դառնում է, որ նույն գինն է դառնում, եթե օդանավականի գինը, ասենք, օդանավական կանե գները բարձրացնում, որտեվ չվերթները պակասացնում են։ Չիստատա պալյոտը, ինչքան շատ չվերթներ են լինում տվյալ ուղղության վրա, այդքան եթե այդ չվերթները աշատացնեն նույն տրանսայերոն եւ հիմա ման Կիևով։ Այսինքն տոմսի գումարը ավելի իջավ, եթե նկատել եք, ավելի մաչելի գներ կա, որտեվ իրանց ուղղությունները ավելի շատ են։ Չէ, բայց միևնույնն է, երբ որ իրանք գալիս են Թբիլիսի, իրանց մոտ նույն փոխադրողի արժեքը մի գնի տակա, հա, Երևան գալիս է նույն փոխադրողը, նույն երկրից, կամպանիաները Վրաստան ավելի էժան են իրանք, հա, այնտեղ գները ավելի էժան են, քան Երևան, Մոսկվա, կամ չգիտեմ, թող լինի Վարշավա, Երևան, Երևան, Վարշավա, ինքը ավելի էժան է, քան այսինքն բոլոր դեպքերում Վրաստանում միշտ ավելի էժան է, քան Հայաստանում, միանշանակ։
Եվ գնային չեն կարող առաջարկել, նույն ասենք եթե Ռուսաստանից մենք խումբ ունենք, իրանք դիմում են դեղի Aeroflot-ին կամ Transaero-ին կամ տվյալ ավիաընկերությանը և Մաչելիգին կարողանում են ստանան։ Իսկ Շենգեն պետությունների վրա դա էլ ասեմ, տոմսեր կա, որ դու նախապես չես կարող գնել, որտեղ մերժման դեպքում է տոմսը դու չես կարող, իսկ տոմսը 24 ժամից ավել դու չես կարող իրան պահել առանց վճարում կատարել։ Այսինքն մի ամիս առաջ, սենց-տենց կամ 20 ամիս առաջ, մի ամիս առաջ կարող ես լավ գներ գտնել, դու գնես, բայց շատ վստահ պետք է լինես, որ Աստված չանի քո վիզայի, բայց դա դեսպանատունն է, ոչ մեկ չի կարող կանխատեսել ոնց կլինի, հատկապես ընտանիքով թղթաբանություն եւ այլն։ Իսկ եթե մի քանի օր առաջ ես 600-700 եվրոյից պակաս։ Մի քանի օր առաջ Եվրոպան անիմաստ է։ Մենք ուղղակի մի քանի օր առաջ վիզան ստացել էինք, ամբողջ վճարվածությունները, ես տոմս չէի կարող ընկնել, որտեվ տուրի արժեքից մի քանի անգամ ավելի թանկ էր ստացվում։ Ինչքան էր մոտավորապես 720 եվրո։ Մի մարդը։ Այո, մի մարդը։ Այն ժամանակ, երբ որ մեկ շաբաթվա փաթեթի մոտ կազմել էր 500 եվրոյի համարժեք դրամ, տոմսը մի փոքր ավելի։ Շատ լավ կլինի, որ բոլորը շուտ գնեն այդ տոմսերը, բոլորին հարմար եւ չվերդներ արդեն նախապես, բայց քանի որ դեսպանատուն կա, դու չես կարող դա նախապես կանխատեսել եւ տեսնել։ Դեսպանատունում էլ այդտեղ չկա, այնտեղ էլ է հերթ։ Հիմա էլ միասնական վիզայի կենտրոն դեղել է երբ երկրի համար երևի հեչ տեղին չէր, այս փոքր քաղաքականության մեջ ինքը ահավոր խանգարում է, էլի։ Բարի, սելերստատոներ, ոնց որ տեսակ վիճակը նորմալ չի, մանավանդ ասեմ, որ մենք հայտարել ենք բաց երկնքի քաղաքականություն, մենք հայտարել ենք, որ տուրիզմը մեր համար գերակա ճյուղ է, իսկ տուրիզմը պատկերացնել առանց ավիափոխադրության էժան մի քիչ շատ դժվար է պատկերացնել, մանավանդ մեր սոցիալական իրավիճակում։ Մենք հիմա կհրավիրենք Էկոնոմիկայի նախարարի տեղակալ Սերգեյ Ավետիսյանին, խնդրեմ պարոն Ավետիսյան։ Շնորհակալություն հավելելու համար, դուք որպես Էկոնոմիկայի փոխնախարար ո՞ր ոլորտներն եք համակարգում։ Տուրիզմը, ավիացիան, ներդրումները եւ գործարար միջավայրը։ Այն ինչի մասին խոսում ենք։ Դուք լսեցիք, դուք նստած լսում եք, թե ինչ են ասում։ Խնդրեմ ձեր մեկնաբանությունը։ Ես չեմ ուզում հարց տալ, որովհետեւ ըստ էության իրավիճակը գեղարվեստորեն ներկայացված։ Լրությունը տեղ։ Լավ, շնորհակալություն, որ հավիրեցիք։ Այս վերջերս շատ է քննարկվում այս թեման եւ սա իրականում շատ լավ հնարավորություն է քննարկել եւ այսպես ասած բացել բոլոր փակագծերը, որոնք որ մեր հանդուսան համար երբեմն փակ են։ Ես սկսեմ երևի թե որտեղից սկսեցինք եւ որտեղից հիմա փորձենք հասկանալ եւ փորձենք անալիզի ենթարկել։ Ուրեմն 2013 թվականին, երբ Հայաստանի Հանրապետության կառավարությունը հայտարարեց բաց երկնքի քաղաքականության մասին, ես ասում եմ, որ մենք բոլորս հասկանանք, որ բաց երկնքի քաղաքականություն հայտարելը չի նշանակում լույսի նման մի կոճակ սեղմել եւ հրաշքները սկսում են տեղի ունենալ, դա երկար պրոցեսի առաջին փուլն է։ Մենք հրաշք չենք ուզում, որտեղ որ մենք ուզում ենք վրացիների նման նորմալ էժան թռնել։ Վրացիները բաց երկնքի մասին հայտարարել են 2005 թվականին եւ 10 տարի անընդմեջ, ոչ, մենք շատ շուտ ենք անել դա։ 10 տարի անընդմեջ հետեւողական զբաղվել են։ Բաց երկնքի քաղաքականության մասին հայտարարելը դեռ ոչ մի բան չի նշանակում, ինչպես ես ասացի, պետք է դրանից հետո սկսել արդեն բուն աշխատանքին անցնել, ինչ որ մենք հիմա անում ենք։ Այն է, վերանայել այն միջպետական համաձայնագրերը, ավիացիոն, որոնցով որ Հայաստանը խիստ սահմանափակումների մեջ երկիր էր։ Մենք սահմանափակում էինք օտարերկրյա ավիաընկերությունների մուտքը դեպի Հայաստան։ Եթե խոսենք երկրներով, որպես օրինակ, մենք կարողանք ասել, որ որևէ X երկրի ավիաընկերություններին ասվում էր, որ այս երկրից միայն օրինակի համար մեկ ավիաընկերություն ունի իրավունք մտնել Հայաստան, շաբաթական առավելագույնը 2 անգամ, օրինակ։ Բաց երկնքի քաղաքականությունը ասում է, որ մենք վերացնում ենք բոլոր այն սահմանափակումները, որոնք որ այս պահին գոյություն ունեն, որպեսզի շուկայական տնտեսությանը բնորոշ այն բազային մեխանիզմները սկսեն աշխատել, այն է առաջարկ, պահանջարկ, ձևավորող գին եւ այլն։ Կար էստեղ մի թեթեմ ընդհատում, տեսեք, մենք դրեցինք շուկայական հիմքերի վրա, դուք ոնց որ ասում եք, հա, որ չկայլևս պահանջարկ առաջարկ, ոնց է ստացվում, որ հենց դու մենք ստարկեցինք շուկայական տրամաբանությամբ, միանգամից եվրոպական մի քանի հայտնի ավիաընկերներ փոխանակ ավելանային դուրս եկան։ Շատ լավ, բացատրեմ։ Տեսեք ինչ է տեղի ունենում։ Երբ սահմանափակումները վերացվում են, ինչ որ երկրներ, ինչ որ ավիաընկերություններ միանգամից ավելացնում են իրենց շվերտները, քանի որ տեսնում են, որ կա պահանջարկ։ Շատ է խոսվում ռուսական ավիաընկերությունների մասին, այո, ռուսական ավիաընկերությունները եղել են կան եւ կարծում լինելու են գերիշխող մեր շուկայում, քանի որ մեր ազգին բնորոշ է եւ մենք ավելի շատ ենք ճանապարհորդում դեպի Ռուսաստան եւ օգտագործում ենք Ռուսաստանը եւ Մոսկվան որպես ավիացիոն կենտրոն շարունակելու համար մեր շվերտները։ Տարբեր պատճառներով։
Եվ ես վստահ եմ, որ նույնիսկ եթե այլ հավասար պայմաններում բոլոր եվրոպական ավիաներկերությունները ներկայացված լինեին Հայաստանում, հավատացեք, որ ռուսական ավիաներկերությունները միևնույնը լինելու են գերիշխողը։ Հիմա հեռանում են, որովհետև ռուսականները նեղում են, ես ճիշտ ասում եմ։ Բացարձակապես։ Ինչու են հեռանում ռուսականները ավելացնելով իրենց շվերտները եւ իջացնելով գները, ինչ որ չափով սկսեցին տնտեսագիտական իմաստով խնդիրներ ստեղծել այլ ավիաներկերությունների համար։ Ամեն ավիաներկերության ելքը մենք կարող ենք այսպես ամեն մեկով անդրադառնալ, ունի իր բացատրությունը, թե ինչի մենք դուրս եկա։ Օրինակ Պրագայում շատ հետաքրքիր է, այդ դինատրը թռնում էր միշտ լիքը։ Այո։ Ինչու դուրս եկա։ Պրագայի հետ կապված չեխական ավիաներկերությունների բաժնե մասերի մեջ եղան փոփոխություններ եւ South Korean Airlines ոչ ավիաներկերությունը ձեռք բերեց նրանց հիմնական բաժնե մասը, որից հետո փոխվեց ամբողջ տնօրինությունը եւ իրենք վերանայեցին իրենց ամբողջ քաղաքականություն ավիացիոն։ Դրա պատճառով որոշում կայացվեց կոմերցիոն բնույթի որոշում կայացվեց, որ այս ավիաներկերությունը ուզում է Երևանյան ռեյսի փոխարեն իրականացնել որևէ այլ, ես չգիտեմ ինչ։ Սա է, որ պետությունը չի միջամտում եւ չի կարգավորում ոչ մի բան, կարգավորում է շուկան։ Հայաստանի Հանրապետությունում այսօրվա դրությամբ ես խոսում եմ պաշտոնական թվերի մասին։ Ինչ է ֆիքսվել բաց երկնքի քաղաքականությանը անցնելուց հետո։ Մենք ունեցել ենք 20-ից 25% ուղևորահոսքի աճ, ուղղությունները դեռ մոռանանք։ Ինչա տեղի ունենում։ Սա ընդհանրին ուղևորահոսքի մասին է խոսքը գնում։ Եվ շուրջ 16% գների անկում։ Դա միջինացված գներն են, միջինացված ուղղություններով, միջինացված տարիներով, շատ միջինացված բան է։ Այս պահին, ինչ որ մենք խոսում ենք եւ մեր գործընկերները որ նշում ենք, խոսում ենք բարձր սեզոնի, այսպես ասած high season-ի այն բարձր գների մասին, որոնք որ ամբողջ աշխարհում են բարձրանում, երբ որ ամառը բարձրանում են գները, երբ որ նոր տարի է բարձրանում են գները, դա փաստ է։ Համեմատականները Վրաստանի հետ դեռ դնենք մի կողմ, դրանք անդրադառնանք մի փոքր անց։ Սա է։ Հիմա, երբ որ ժամանակին ինքնաթիռը բեռնված 40%-ով ինչ որ գնային առաջարկի ժամանակ կարողանում էր եկամուտ ապահովել ավիաներկերությանը, ապա երբ որ ինքնաթիռը չի լծվում 40%-ով կամ միևնույնն է լծվում, ասենք թե 40%-ով, բայց ցածր գներով, որոնք շուկայում արդեն գոյություն ունեն, ինքը չի կարող ապահովել եկամտաբերություն տվյալ ավիաներկերությանը։ Եվ ավիաներկերությունը շատ դրամաբանական է, որ դուրս է գալի այդ շուկայից, ասելով, որ ես չունեմ եկամուտ, կարմիր խաչ չի։ Բայց գնանք այս դրամաբանությամբ, մենք երևի մի երկու տարի թռնենք միայն Երևան-Մոսկվա։ Ոչ։ Ոչ, այդտեղ արդեն մեր աշխատանքն է, որով որ մենք հիմա շատ ակտիվորեն զբաղվում ենք, անընդմեջ բանակցում ենք ընկերությունների հետ, մենք անընդմեջ բանակցում ենք պետությունների հետ, որպեսզի վերանայենք համաձայնագրերը եւ տանք իրանց այն բոլոր հնարավորությունները, որպեսզի ինքը մի քանի աստիճան process հասկանում եք, սկզբից պետություն, հետո այս պետությունը հաղորդում է այս ազդակը իր մասնավոր սեկտորին, եթե մենք խոսում ենք արտասահմանյան ավիաներկերությունների մասին, որպեսզի որ կա այս հնարավորությունը, եկեք այս երկիր։ Եվ սա ասենց փուլերով գնացող process-ը, որի մեջով մենք պետք է անցնենք։ Ես ընդունում եմ բոլոր այն խնդիրները, իհարկե գոյություն ունեն, այո, կա իրավիճակ, որ մեր քաղաքացիները գնում են Թբիլիսի։ Հիմա ինչու՞։ Ասեմ, որովհետև Թբիլիսիում ինչքան էլ մենք պատտվենք, բայց հիմնական ուղևորահոսքը ապահովում են թուրքական ավիաներկերությունները։ Երբ 2005 թվականին Վրաստանը անցավ բաց երկնքի քաղաքականությանը, բացառապես նման խնդիրների մեջով այդ երկիրը անցել է։ Թուրքական ավիաներկերությունները մտան շուկա, գրավեցին շուկան, դուրս հանեցին եվրոպականներին։ Էլա մենեն նույն տրամաբանությամբ ռուսականներն են եկել։ Ինչու՞ մերը չի եկել։ Փոքր երկրներում սովորաբար տեղի ունի։ Վրաստանը շատ մեծ երկիր չի մեզանից։ Էդ եմ ասում։ Բոլ ամենտեղ նույն այդ հենց դրա համար ասում եմ, Aeroflot-ը եւ ռուսական ավիաներկերությունները, եթե շուկայում վերցնում են։ Չէ, դա հասկացանք։ Ռուսականները գրավում են, մերը թուրքականները վրացական։ Գրավել բառը մի քիչ։ Ну, հա, շուկան գեշո դիք են։ Չէ։ Շուկայում ավելի էֆեկտիվ են աշխատում։ Լավ։ Լավ է։ Հա։ Ինչի այդ էֆեկտիվության պատճառով վրացները այժմ ընդեռնում ենք տանք։ Ինչի պետք է մենք բոլոր հայմատությունների մեջ վրացների հանդեպ ավելի վատ դիրքերում հայտնվենք։ Ես ասեմ, նախ ժամանակն է, ինչ որ ծախսել է այդ երկիրը եւ ինչքան մեկ ընդհանրը 1.5 տարի է սրա մեջ ենք։ Իրանք 10 Կան ուղություններ, հիմա համաձայնվեք թե չէ, բայց ես ինքս պերիոդիկ ինձ բերում են հաշվետվություններ եւ կան ուղություններ, որտեղ որ նույնիսկ Հայաստանը երբեմն լինում է, օրինակ Երևան-Փարիզ ուղությունը 50%-ով ավելի էժան է Երևանից, քանի թե Վրաստանից։ Մենք խոսում ենք ուղիղ չվերթի մասին։ Եթե մենք անդրադառնանք ուղիղ չվերթը Air France ընկերության գները, եթե համատենք կարող ենք։ Եթե խոսում ենք Արաբական Միացյալ Էմիրությունների մասին, ապա Հայաստանից տոմսերը կրկին ավելի էժան են։ Այստեղ միգուցե խոսում է աշխարհագրությունը, չգիտեմ։ Կան դեպքեր, որ մենք ենք Դուբայը էժան է Վրաստանից, չէ՞։ Դուբայի հետ կապված էժան է։ Բացի դրանից Դուբայը միայն արտակնային է։ Դուք դա ինձանից լավ կիմանաք, որովհետև ես Դուբայն շարժան կեսգին, իսկ Երևան Աբուդաբին Երևան կեսգին էժան են։
Ha, dar este bavacan neșanat. Bați smartic zahăm în domnul Sergiu. Ce, patet neri este în neri mește amvat. Tu mești cum arum este domnul Sergiu. Tu mești cum arum este domnul specific mi banel ca Tom Sergiu gândire tata în vumen oriț or, șaphatit șaphat. Da, este de aia marțin vons că ne tata nu ne mești, mi-o mai cavile ejan, vicea cum hai. Este să spun orina că ne-i mai cavile ejan. Ura, după orina că ca sunt Dubai, marti ca sunt Dubai, e cu anca mavile ejan. Mei, vrea asta nu. În Șveța, e sol hamațan si mijloțov, Tom Sergiu gândire stupan, n-ar avea. Adică, în sensul ăsta, e cu tata. Nu, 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 Nor tarval gnerin em asum ansal. Nor tarun im arevaneri aveli ejan gnatsin. Che, che, ekek, ekek tesek, yes arashagmum hartutsune khosan im arevan ate yes yes. Che, bats et arevan real tnoga, dere tveren es mart. Tveri asenk ha, bats marketing yev vor anumes, aisinkn du naumes vacharkh tarvak tervatskov, du tesnumes vor da irok gnayin khakhakantsyun ek, aisinkn inch vor zevov Vrastanits Tomsere, nuyn Asian Airlines-a unakan aviaughinere leplecun ais tari men giten vor asen ca Antalyan ambogchutyamb chvertnere hanets inch vor sent azgayin manov yev Hunastan ha ambogch patok hangstatsoghneri Hunastan shat leplecun Tomseri shat urakh em dra hamar bats nuyn asenk Saloniki ornak versnenk 450 el vat ginchi ughigh chverti hamar bat Tbilisi Saloniki Tbilisi 230 euro er aisinkn eli 200 euro aveli ejan yes chem stegi pokh avia pokhadrogin 450 e printsipi chem yan shanak tarberitsyun stabil a irok ես ընդունում եմ, որ կա, ես չեմ ասում, որ դուք մեկ համոզել որ ստեղ ավելի է ժամը։ Չարտերային չվերների հետ կապած ասեմ, ստաբիլ գինը, այսինքն չարտերի գինը եթե նշանակեցին, հա, ստաբիլ գինը հանգիստ կարող ես փաթեթի մեջ դա հաշվառել, ոչ մի ռիսկի չես գնում, նույն գինն ավիզան ստացար վաճառքում ես նույն գինը։ Եկեք սկսենք ռեգուլյար ես որպես սպառողների շահերի պաշտպան, ստեղ հա սպառողի մի բան է հետաքրքրում։ Ինչու պետք է շարքային ես Հայաստանի քաղաքացի լինելով գնամ թռնեմ Վրաստան, երբ որ մենք ունենք տարածաշրջանում ամենամարտունակ օդանավակայան, ամենագեղեցիկ եւ այլն, մենք ቱրիզմը հայտարել ենք քան տարուց ավելի։ Գերակա ճյուղ, մենք ունենք հսկայական ենթակառուցվածք, կապված թրիշկի հետ, մենք ունենք այդ ամենը, դա ազգային արժեք է։ Ինչի՞ ես պետքա գնամ վրացների մոտից թռնեմ։ Խնդրեմ պատասխանեք այդ հարցին։ Որը մենք հիմա զարգացնում ենք եւ ես վստահաբար։ Այսինքն ինչի՞ մենք ինչ ենք անում, չենք զարգացնում։ Դպոցը ու մենք զրոյից ենք սկսում։ Բաց երկինք հայո։ Բաց երկինք հայո։ Մենք սկսում ենք 1.5 տարի, ինչ մենք սկսել ենք։ Եվ շուկան պետքա բերի իրեն իր դրամաբանական տեղը, եւ ես վստահ եմ, որ առաջիկայում մենք տեսնելու ենք այդ արդյունքները։ Նաեւ պետք է հաշվի առնել, եթե մենք խոսում ենք զբոսաշրջության մասին, դեք ձեր խոսքից, որ այս ամեն ինչի միավորը մեր քաղաքացին նախընտրումա գնա Վրաստանով թռնի, որովհետեւ բաց եկեքի քաղաքականությունը Հայաստանում։ Ոչ, պատասխանեք ինչու է այդ բaragայը։ Ինչու է նախընտրում։ Այո, ինչու այնտեղ ավելի էժան, ինչու։ Ինչու է ավելի էժան։ Ես ձեզ ասում եմ, քանի որ Վրաստանում գործում են ավիաընկերություններ, որոնք որ կարողանում են ավելի էժան եւ ավելի հարմար միացումներով առաջարկել տոմսեր, մասնավորապես։ Հիմա նույն Սալոնիկը ինչի՞ է Վրաստանից ավելի էժան, քան Երևանից։ Ես չեմ կարող ասել այդ ինչ դեպքում, բայց չարտերային ռիչկա, ստեղից է նորմալ է, որ ստաբիլ է գին, այսինքն ստաբիլ փաթեթի մեջ կարող է դնել հաշվառ։ Այսօրվա դրությամբ, Ստամբուլի օդանավակայանը համարվում է աշխարհի ամենադինամիկ զարգացող օդանավակայան, հասկանում եք։ Թուրքական ավիաներություններ Turkish Airlines-ը եւ Pegasus Airlines-ը, Pegasus-ը Թուրքիշի են բյուջետային էժան low-cost-երն, ոնց որ գիտեք, հսկայական քանակի ծավալ են տանում դեպի եվրոպական ուղություններ Վրաստանից եւ Հայաստանից։ Սա շուկա է։ Իսկ Հայաստանի Ստամբուլ թռիչքը ի՞նչ արդյոք։ Ես չեմ ուզում 100 եվրո։ Հայաստանի Ստամբուլ թռիչքը բացարձակապես ուրիշ թռիչք է, դա չարտերային թռիչք է, մենք ռեգուլյար թռիչքներ Ստամբուլ չունենք, որովհետեւ չունենք դիվանագիտական հարաբերություններ, քանի որ ռեգուլյար չվերթները կարգավորվում են միջպետական համաձայնագրերով։ Այստեղ էլ ենք դուժում։ Դե սա ես չեմ որ պետքա բացատրեմ թե ինչու։ Դժվար է չարտերայինը բացել, որպեսզի մի 10 մարդ անի եւ գները իջնի։ Չարտերային բացելը պայմանավորված է այդ տնտեսվարող սուբյեկտի ցանկությամբ։ Ինքն է իր գումարների տերը եւ եթե ինքը ցանկություն ունի բացելու, հավատացեք ոչ մի խոշնդոտ չկա։ Բայց եթե ինքը չեմ բացվում, չեմ կարող։ Որպեսզի որ կրկնակի գները չլինի։ Որովհետեւ միգուցե ինքը չի գտնում եկամ տալ։ Ինքը բերել Ստամբուլից Երևան 600-700 դոլար էր տոմսերը։ Աբսուրդ է, երկուժաման թռիչքի համար։ Որովհետև դա չարտերային չվերթա, որովհետև այդ կազմակերպությունը, որը իրականացնում է այդ չվերթը, 700 դոլարով կարողանում է վաճառել տոմս։ Եթե ինքը կարողանում է վաճառել 700 դոլարով տոմս, ապա ինքը երբեք չի չի։ Բայց եթե մենք շուկայական երկիր ենք, եթե ես տեսնում 500-ն է ինձ ձեր տալիս կամ 400-ը, 700-ով մեկանա, բնականաբար ես մյուս օրը պետքա բացեմ։ Ինչու է շուկայական տրամաբանությունը չի գործում։ Որովհետև ես որպես պետության ներկայացուցիչ հարցում, ինչու շուկայական տրամաբանությունը չի գործում։ Ես էլ որպես շուկայական որպես պետության
ներկայացուցիչ, կարող եմ ասել, որ միանշանակ բոլոր սահմանափակումները համված են եւ ցանկացած ոք, որը ցանկություն ունի մտնել հայկական շուկա, իջացնել գներ, ավելացներ, չվերթներ, որևէ բանի չի արել։ Երևան, Վան, Ստամբուլ չվերթ բացելու մասին, նույնիսկ Թոմսերի հայտարարություններ կար, թրիչքը հետաձգվեց։ Չեղավ։ Չեմ կարող ասել, անկեղծ ասած, այդ ժամանակ ես չեմ առնչվել դրա այդ անկեղծ ասած, բայց հաստատ եղել է որևէ ինչ-որ մի պատճառ, ես չգիտեմ։ Բարի, հիմա վրացները մենք թռնում ենք Վրաստանով, որովհետև այնտեղ ավելի 10 տարվա ժամանակ են անցել, դու կարող ես ասել, որ եկող տարի մեր մոտ է լունձը վեժան կլինի, այդ ճանապարհը չեմ հասկանում։ Որովհետև, չէ, տարից տարի մեր մոտ գները իջնում են, դա փաստ է։ Դա եկեք։ Գները իջնում են։ Այո, մենք ունենք պաշտոնապես 16.6% գնանկում, ես ցեզ ասում եմ։ Դուք զգացել եք գնանկումը 16% ես համար։ Իմ համար դրամաբանական չէ, թե ավիաուղիները պակասում են, ոնց կարող են գները իջնել։ Պակասում են մարդիկ սիպված, այսինքն նույնիսկ 3 տրանզիտով սիպված են տոնսերը։ Նախորդ տարվա վերջին Զվարթնոց օդանավակայանը անցել է 2 միլիոն ուղևորի շեմը, ինչը ռեկորդային թիվ է իրականում։ Եվ որպես համեմատություն, եթե Վրաստանի մասին ենք խոսում, Վրաստանի բոլոր օդանավակայանները իրար հետ գումարած նույն թվին են հավասար։ Մեր մենակ Զվարթնոցը ապահովում է 2 միլիոնը։ Սա ռեկորդային ասելով, եթե ինչ-որ մի բանի քանակ ավելանում է, իրեն գինը իջնում է։ Եվ այն, որ հոսքը տեղափոխվելա այս ուղությունից այս ուղություն, հասկանում եք, ինքը ինչ որ չափով էլի։ Ես իշխան ասեմ, գները իջել են 16%։ Այո, իհարկե, սա պաշտոնական դու գիտեի, որ գները իջել են։ Չի կտրվածքով Վրաստանից շատ է կանգնացին Մոսկվա, որտեղ իրանց մոտ ինչ որ խնդիր էր Մոսկվա գնալու։ Դու գիտես, դուք եկել եք հիմա բողոքում եք, որ թանկ են, մարդ ասում է 16%-ով մեր գները։ Որովհետև անցյալ տարի նույն ռուսական ավիաուղիներ կան, որոնք Վրաստանից թռիչք չէին կատարում, եւ մենք այստեղ հիմա մենք ենք հանդիսանում տրանզիտ, ինչը որ շատ պետք է մեր օդանավականից համար։ Դա ժամանակավոր է, հիմա Երևան-Թբիլիսի Մոսկվան ավելի շատ քան Երևան-Մոսկվա։ Այդ շատ է։ Դա 75000 դրամ։ Բայց լավ, այս մենակ ուղղումը 3 ժամ։ Հենց Թուրքիան են դավադիր, ես դա հասկանում եմ։ Բա ռուսները ինչի Երևան Մոսկվա ավելի թանկ։ Երևան Թբիլիսի Մոսկվա ավելի էժան։ Ավելի էժան, քան Երևան Մոսկվա։ 105000, նա 75000։ Հատ նորից ասեք, Երևան Մոսկվան եւ Թբիլիսի Մոսկվան։ Երևան Մոսկվա մինիմալ արժեքը ինքը 105000 դրամ է։ Երևան Թբիլիսի Մոսկվա, որ գնում է իրանց կամպանիան, վրացական, հա, Georgian Airlines, արժի 75000 դրամ։ Տեսեք։ Տեսեք, ես ասում եմ, ոնց եք բացատրում։ Տեսեք, եթե կա ավիաընկերություն, որը վաճառում է տոմսեր Հայաստանի Հանրապետությունում, եւ կարողանում է վաճառել ինչ որ գնով, ինքը չի իջեցնի այդ գինը, քանի որ ինքը վաճառում է այդ տոմսը, հասկանում եք։ Բայց էլի գալիս է պետություն, եթե կա պահանջան, որ 75000-ով են թռնում առաջարկ, ուր այդ շուկայական տրամաբանությունը, որ մեկը մտնի 75000-ով։ Չգիտեմ, այ դուք պետք է տնտեսվարող սուբյեկտներին դարձը տաք։ Չէ, հիմա դուք ես պետություն ասում եք, ոչ միտեղ շուկայական տրամաբանություն չի գործում։ Ես էլ ձեզ չեմ ասում։ Չեմ կարող ասել, որովհետև տնտեսվարող սուբյեկտները պետք է հաշվի առնելով այս իրավիճակը մտնեն շուկայի մեջ եւ սկսեն աշխատել։ Բայց տեսեք, աննորմալ է, չէ՞, մեր երկրում։ Ես ձեզ դերեմ օրինակները։ Լավ, բիզնեսի դաշտ չկա։ Անցյալ տարի բոլորը խոսում էին, որ Թբիլիսի օդանավակայանի միջոցով մեր հայրենակիցները գնում են Եգիպտոս։ Սա ամենամեծ հոսքն էր։ Այս տարի վրացական ընկերությունը, որը ապահովում էր այդ մեր ուղևորների Թբիլիսիով հոսքը դեպի Եգիպտոս, եկավ Հայաստան եւ բացեց չարտերային չվերթ Երևան Հուրգադա, որովհետեւ 100% բեռնվածությամբ 100% երկրորդ չվերթնը իրականացնում։ Սա այդ դասական օրինակներից է, որ մարդիկ Թբիլիսիում հասկացան, որ ստեղ կա շուկա, բայց միևնույնն է, Վրաստանից ավելի էժան է։ Ստեղ է հարցը, ինչու՞ է Վրաստանից ավելի էժան։ Բայց որովհետեւ իրենք հրավիրում են իրան Georgian Airlines-ը եւ չվերթը կատարում է իրենց ավիափոխադրողը, որ իրենց բնականաբար տրամադրել է բավականին լավ գին եւ իրենք կարողանում են էլի նույն մաչելի գների մեջ տեղավորվել։ Այսինքն Վրաստանից Եգիպտոս։ Եթե մենք ես օրինակ առաջարկում, չգիտեմ, ինչքանով է դա որպես մասնավոր սեկտոր առաջարկ, որպես աշխատող ቱրիզմի սեկտորի, ինչ որ low cost ավիա կամպանիա ժամանակավոր հրավիրել, ինչ որ մարքեթինգ անել, որ ուղղակի ժամանակի ընթացքում մենք ինչ որ հոսք նույն ներգնայի հետ կապված, ես իմ կազմակերպության անունից եմ ասում, այսինքն ռուսական, մենք բավականին լուրջ ֆիրմաներ ունենք Մոսկվան, որոնք միշտ մեզ ռուսական շուկան են ապահովել ներգնայի համար, սակայն այս տարի ես նամակները օֆիցիալ էլ ունեմ, այսինքն ավելի շատ գնացել է Վրաստան խումբը, քան մեզ մոտ, ու դրա պատճառը, իսկ ես ցավում եմ դրա համար, որտեվ հաստատ մենք ոչ մի բանով մեր պատմական պատմամշակութային թե հյուրանոցների ինֆրաստրուկտուրաներով մենք ամեն օր տեսնում ենք, որ նոր հյուրանոցներ, նոր բրենդներ են, Hilton-ը, Radisson-ը, այսինքն ինֆրաստրուկտուրա, որը կարող է ապահովի
normal spasarkum ca să ca în Vrastani ce amar meng. Ստեղ մեր Վրաստանի ես չեմ կարող եմ ասել որ զիջում եմ որովհետև ինչ որ հյուրանոցների հետ այդ պայմանավորվածություն կարող ենք ձեռք բերել ինչ որ գնային սահմաներում տեղավորել բայց ակնհայտ է հա որ մեր երկիրը հսկայական կորուստներ ա ֆինանսական կրում սրանից ինչ ենք մենք անում որ այսպես չլինի խնդրեմ քայլերը Վերանայում ենք պետական համաձայնագրեր, բանակցում ենք ավիաներությունների հետ։ Ինձ արդյունքներն են հետաքրքիր։ Արդյունքներն են 25% ուղևորահոսքի աճը և 16% գնանկումը, որը պաշտոնական թվերն են։ Եվ որը որ դեռ ամեն ինչի ես կրկնում եմ, սա սկիզբ է, սա ընդամենը 1.5 տարվա պատմություն ունեցող process է։ Մեզ պետք է ժամանակ։ Եվ մենք հավատացեք, վստահաբար գնում ենք առաջ այս գործերում։ Ու ինքը գնալու է, ու ինքը հասնելու է իր արդյունքին, որովհետև այդ ներուժը, որ ունի Հայաստանը, օդանավակայանը, որը լավն է։ Դա պատկերացնեք, ես գնում եմ տուր ագենտստվա, ասում եմ ինձ տոմս, ասում են 700 եվրո, 700-600 եվրո, ասում եմ ոնց 700-600 եվրո, ասում են 16% գնանկում է, դու ինչ-ես խաբար։ Դու պատկերացնեք այդ մեր հոգեբանական իրավիճակը։ Հա, դա ի՞նչ է 16%։ Ես հույս ունեմ, որ մեր տնտեսվարող սուբյեկտները եւ ձեռներեսները լսում են հիմա այս խոսակցությունը եւ ինչ որ մի բան իրենց մեջ կզարթնի, միգուցե որպեսի եթե կա այդ առաջարկը եւ բանջարկը եւ հնարավորությունը մտնել շուկա եւ իրենք մտնեն շուկա, որովհետեւ մտավ Էր Արմենիան, չստացվեց։ Տարբեր խնդիրներ կարող են ունենալ տարբեր ընկերություններ։ Ես չեմ կարող ասել ինչի չստացվեց Էր Արմենիայի հետ մոտ, որովհետև պետական կարգավորում ելեմ կրկնում է փոխանցում չկա, որովհետև դա մասնավոր ընկերություն է, որը իր եկամուտները ապահովելու համար անում է ինչ որ գործունեություն։ Դա ինձ հետաքրքիր է, պետության քայլերը ինչ է պետությունը կոնկրետ անում, որ հիմա այդպիսի իրավիճակ չլինի։ Օրինակ, դե այն չկրկնվեմ, մենք նախորդ տարվա վերջում վերացրեցին Գյումրիի օդանավակայանի 10,000 տուրքը, եթե հիշեք։ Որպեսզի Գյումրիի օդանավակայանը վերածենք բյուջետային ավիաներություններ սպասարկող օդանավակայան, քանի որ երբ որ բանակցությունները սկսվում են ցանկացած բյուջետային ավիաներության հետ, առաջին բանը իրենց համար դա իհարկե այն գումարներն են, որը որ ներառվելու է տոմսի մեջ։ Եվ խոսքը գնում է նույնիսկ 3 եվրո, 4 եվրո տոմսի մասին, եւ եթե մենք խոսում ենք 20 եվրո առանց ոչ մի բան արդեն տոմսի մեջ դրված գումարի մասին, ինքը ուղղակի փակում է բոլոր բանակցությունները։ Սա մեզ հիմա թույլ է տալիս ակտիվորեն բանակցել իրենց հետ, կան որոշ պայմանավորվածություններ, ես չեմ ուզում բացեմ իհարկե անուններ եւ փակագծեր, հուսով ենք, որ առաջիկայում ունենանք լի ինչ-որ հաջողություն։ Ես ասում եմ, մենք պետք է մի փոքր լսենք համբերությամբ եւ տեսնենք, թե ուր է տանում ես այս քաղաքականությունը, բայց դա լիբերալիզացիան ամբողջ աշխարհում ընդունված process է եւ ոչ միայն ավիացիայի մեջ եւ սա անխուսափելի է եւ ինքը վերելու է եվրոպական նույնիսկ երկրներում, եթե նայենք, բյուջետային ավիաներությունները գերիշխող դիրք են սկսում զբաղացնել, հզորագույն ավիաներությունները, ինչպիսիք Singapore Airlines-ն են, Austrian Airlines-ն են, ունեն լրջագույն խնդիրներ, նույն Singapore Airlines-ը, որը որ իմիջելու Սինգապուրը 68 թվականից հայտարարեց բաց երկնքի մասին, ասենք կարող ենք նրանց հետ էլ համեմատել, հասկանում եք, ինքը քիչ ժամանակ է պահանջում։ Singapore Airlines-ը աշխատում է չնչին տոկոսի եկամտաբերության վրա, նույնիսկ շատ հաճախ իջնում է ներքև, հասկանում եք։ Ինքը բավական բարդ կոմպլեքս process-ա, որը որ ցենց մի հատ բանաձև լուծման չունի, որ մենք ցենց կոճակը սեղմեցինք եւ սա փոխվեց։ Ինչու մենք չեն կարողանում, օրինակ Գյումրու օդանավակայանը ալտերնատիվ սարքեն, որովհետև բոլորս գիտենք այդ մասին չեն խոսում, որ մեր Զվարթնոցը ամենաթանկ օդանավակայանն է սպասարկման վարձով։ Էրնեկյանը փողը դրել է, հիմա ուզում է շուտ այդ փողը հանի, մենք ամաչում ենք իրեն, ասենք Էրնեկյան ջան, տես մի առաջ գիտեմ քեն ամաչում, եւի իշխանությունները դրա պատճառը ունեն։ Ու ունենք են ինչ ունենք։ Ասում եմ Թիֆլիսում 4 եվրո Երևանում 20 եվրո։ Ինչու՞ մեր պետական մարմինները չեն գնում Էրնեկյանի մոտ, ասում Էրնեկյան ջան, դու այդ փողի կարիքը շատ ունես, մեր երկրի համար կենսական խնդիր է։ Կլինի, չլինենք տարածաշրջանում ամենամարտունակ օդանավակայանը մենք։ Ես թվում եմ, որ շատ է քննարկվել, ես միանշանակ կարող եմ ձեզ ասել, որ օդանավակայանի գները իհարկե ուղևորահոսքի աճի հետ մեկտեղ նվազելու են, բայց ես միանշանակ կարող եմ ասել, որ Հայաստանի Հանրապետության Զվարթնոց օդանավակայանը չունի ծայրահեղ բարձր գներ եւ ավիաներությունները ու՞մ եք համեմատում։ Ու՞մ հետ ուզում եք։ Վրաստանի հետ համեմատի, ես կտամ, ես ուղղակի դեմ ձեր քիստակ վերլուծությունը թվերի եւ շատ ինչքան էլ տարօրինակ չնշի, բայց Վարդնոց օտանավակայի գները բարձր չեն։ Բարձր չեն։ Ոչ։ Իրանք կունենան իջնելու իհարկե հնարավորություն քանակի հետ ավելանալու։ Ես նաեւ քաղաքացու սպասարկման գները Վրաստանում 4 եվրո, Երևանում 20 եվրո։ Ինտերնետով։
internetul ca zvarnot o tână vagani spasă acum gândire am văzut cum doresc. Ies unem paștuna când tăcteș, portec furcan, paștuna când tăveș. Asta nu e. Zvarnot o tână vagani gândire masin Andrei Dar se arel machinzi în care lucrul vor arele am văzut că aveți un șucai vei lucrul tună hai stânul. Ievas jama am văzut. Ievas Andrei Dar se le a în hanga machin vor zvarnot și gândire mărsuna când iev normal e. Ian șad barcer ce. Avea în care lucrul neri het. Avea în care lucrul neri het. Xosalu jama nac. Եվ շուկային ուղղակի ավելի մոտիկից առնչվելու ժամանակ կարող ենք միանշանակ ասել, որ իրենց ավելի կարևորը շուկայի ծավալը եւ քանակը եւ հնարավորությունը այդ շուկայից, որովհետեւ ավիան ցանկացած ավիաներության համար ոնց որ ասենք սև երազ լինի, կիսա լցված ինքնաթիռը, որովհետեւ կան ֆիքսված ծախսեր, որ ինքը պետք է ապովի, ու եթե ինքնաթիռը չի լցվում, ինքը այդ ծախսերը արդեն վերցնում է իր վրա եւ սկսում է վնասներ կրել։ Ես մի բան եմ ուզում ձեզ ասել, տեսեք, ինչու են թռում ինքնաթիռները։ Եթե չեմ սխալվում, նավթով, չէ՞։ Գները 50% ընկել են։ Եվ դուք ծանոթ եք Հայաստանի նավթի գներին, զվարթնոցի։ Ես չեմ ուզում ծանոթանալ, ես գիտեմ մի բան։ Կա օբյեկտիվ բան, տեսեք, էժանացել է։ Տեսեք, տեսեք։ Ես ուզում եմ 50% էժանանա։ Տոմսը։ Չէ, գոնը ինքնարժեքի մեջ ինչ-որ, ես հասկանում եմ, որ ինքնարժեքի մեջ մենակ նավթը չի, բայց նավթը վստահ եմ, որ ինչ-որ գին կազմում է այնտեղ։ Իհարկե, չէ՞։ Բա ուր է այդ էժանացումը։ Գուցե այդ են թվի մեջ է։ Ինչև է 10%-ի մեջ։ Մենք ունենք օբյեկտիվ պատճառ, որ նավթը մեր մոտ 15% մոտավորապես ավել է, քան Վրաստանում, որովհետև մենք Վրաստանի միջով վերում ենք նավթը Հայաստան։ Ուրիշ պատճառ չկա։ Եվ այն ինձ հասանելի ոչ։ Բարի։ Հիմա ասենք անցած տարի արժեր $100, այս տարի արժեր $50։ Պետք է այդ էժանացումը ելևա, թե ոչ։ Ինչի մեջ։ Նավթի ես նավթի բնականաբար նաև ինքնաթիռները նվազել են 16.6%։ Մի դեպք հասկանում եք, սա իրավիճակը, որը փաստ է, եւ ես չեմ կարող շեղվել այդ փաստից։ Տոմսերի գնանկում կա 16.6%-ով։ Բարի։ Վարչապետը հանձնարարեց ստուգել այս ոլորտում ինչա կատարվում, ինչպեսի արդյունքներ կան։ Սկսվել է հանդաշողով կա աշխատանիստ։ Այո, այո։ Երեկվանիստին այո, հնչեց վարչուտը, հնչեց հանձնարարականը։ Ինչ է, որ ևս մեկ անգամ ընդգծում է, թե ինչքան կարևորություն է դա եւ ուշադրություն է դարձնում կառավարությունը այս խնդրին եւ ինչքան սա կարևոր է Հայաստանի տնտեսության մեջ եւ ቱրիզմի որպես համաժան մաս։ Եվ այո, մենք ամենայն ուշադրությամբ հսկելու ենք եւ ուսումնասիրում ենք տոմսերի գնա գոյացումը, հանրականը դրվեց մի քանի գերատեսչություն։ Երկուսը այդ օթի հարկը հանեք, որտեղ մարդիկ ինչի՞ մա չեն հասկանում դա ինչ բան է։ Գներեք իժան։ Ես հասկանում եմ, որ բյուջեին փոխապետ։ Օթի հարկը Գյումրիում հանվեց։ Հա, բայց մենք Երևանից ենք դրնում։ Բավականին։ Երբ որ Գյումրիում մենք ունենանք ինչ-որ առաջխաղացում եւ բյուջեն սկսի լծվել ինչ-որ ուրիշ կողմից, միգուցե անդրադառնանք այդ հարցին, իմ այն շուտ այսօր կարող պատասխանել։ Մեր ժամանակը սպառվում է, ես ուզում եմ դες որպես մարդիկ, որոնք առաջի գծում աշխատում են, հա, ունեք առաջարկել առաջարկներ մեր իշխանություններին։ Որտեղ իրաց նկարագրեցու վիճակը շատ լավ է, 10% գները իջել են, ավելի են իջնելու եւ այլն, խնդրեմ։ Միգուցե նույն Վրաստանի օրինակով վերցնեմ, որպես գոլեգաներ, որպես բան, եթե Կուտայսի օթանավականը իրենք օգտագործում են եւ օրինակ 2 օր առաջ ես դուրս եմ գրետում, սկսա Կուտայսի Բուդապեշտ 80 եվրոյին համարել։ Տես տոմսի՞ բան։ Կուտայսի եվրո։ Այո, այո, ու ունի 50-ից 80 եվրո եւ մի պահ ուզեցին թանկացնեն Վրաստանում, դա հագին բան բարձացրեց, նորից իջացրեցին։ Մի գուցե մենք կարողանանք գոնե Վրաստան գնալու փոխարեն օգտագործեն Գյումրիի օթանավականը եւ ինչ որ ավիաընկերություն լինեն, թող գործեն էլի ռուսական խոշոր եւ մյուս բոլոր ավիաընկերությունները, որոնք կորուստներ են տանում տարվա կտրվածքով եւ ամռան high season-ին ձեր նշած իրենք։ Մի գուցե Գյումրիի օթանավականը օգնի մեզ ինչ որ ձևով, որ մենք կարող ենք low cost կամպանիաներն են ասում։ Գյումրիի օթանավականը մենք փորձում ենք։ Միայն ինձ թվում է ինչ որ երկրների եւ մնացած low cost ավիաընկերությունների հետ, որպիսի ստեղծենք այդ ալտերնատիվ։ Դրանք հերոյա ստեղծեց գալիս։ Բայց գնում են։ Գնում են, Կուտայսի են գնում, այսինքն ապշեցնում են։ Ինձ կոնկրետ ապշեցնում է փոքրիկ երեխաների հետ ամառվա շուտ։ Ճիշտ է, փոքր ինքնաթիռներ են։ Փոքր ինքնաթիռներ են, ինքնաթիռներ, բայց գնում են։ Քայլեր են արվում այդ ուղությամբ։ Ես արդեն ասացի դա նորից որպեսի չկրկնեմ, մենք դա անում ենք, մենք դա ճանապարհին ենք։ Ժամանակ է պետք, որ ժամանակ է պետք։ Մենք համեմատում ենք 10 տարին 1 տարվա հետ, հասկանում եք։ Մենք համեմատում ենք 50 տարին 1 տարվա հետ։ Սա պետք է համբերենք, համբերությամբ ձինվենք եւ սպասենք, որ ամեն ինչ լավ կլինի։ Կարքախոսով։ Անկերը դուք հավատում եք, որ այ կստեղծվի
ակնկալիք աշխատում են, փորձում են, որ եկող տարի, մյուս տարի, լավ, 5 տարի հետո 2020 թվականին մեր մոտ ավելի էժան կլինի, քան Վրաստանը։ Այ դու կարող ես հիմա գնալ վաղը ձեր հաճախորդներին ասեք, սիրելի հաճախորդ, մենք այնօրը շփվում ենք էկոնոմիկայի փոխնախարարի հետ, լավ ալինելու մի քանի տարի։ Այ այդ հավատը ներշնչում է։ Միգուցե թե փոխնախարարն նաև նույն տեմպով զբաղվեն այդ հարցով եւ մեր գործակալությունը այդ ընթացքում նորմալ աշխատի, ես կասեմ իմ ուղևորներին, որ խնդրում եմ համբերեք եւս 2 տարի։ Եւս 2 տարի պետք է ստիպած ինչ որ գնենք, դե միգուցե կամ փորձենք ինչ որ պոզիտիվ տրամադրենք, որ լավ լինի։ Ձեր մոտ է հավատը կա՞ն երկինը։ Դե փորձում եմ, իհարկե։ Փորձում եմ։ Որպես իշխանության ներկայացուցիչ հավաստիացնենք մեր քաղաքացիներին, թե վերջի վերջո երբ մենք մեզ ավելի լավ կզգանք, քան վրացիները։ Որտեվ տեսեք, այդ կոմպլեքսը տպաշտում է, որ Հայաստանը ֆինանսավորում է Վրաստանի տնտեսությունը։ Մենք massաբար հանգստանում ենք Վրաստանում, բիզնեսները դնում են Վրաստանում, հիմա մենք թռնում ենք Վրաստանով, տրանզիտի շգայսը մուծում ենք վրացիներին, մենք չենք ուզում Վրաստանին, իրանք մեր եղբայրներն են, բայց ոչ այդքան շատ։ Եղբայրությունը չափ ու սահման ունի։ Այ կարող ենք հավաստիացնել, եւ դա գրեք արժանապատվության խնդիրը։ Ես պետք է հարգեմ իմ պետությանը, էլի հասկանում եք, բայց պետք է տեսնեմ, որ ես ավտոմեքենայ եմ բերում, մեր մոտ 30%-ը, այնտեղ մի քանի %-ա։ Ես որպես քաղաքացի վատ եմ զգում։ Հասկանում եմ բյուջեին փողա պետք, բայց ինչ եք հավաստիացնում մեր քաղաքացիներին։ Եկեք ժամկետների մասին չխոսենք, որովհետև ժամկետներին կարա տարբեր ֆակտորներ խանգարեն։ Ամենայն դեպս ես կարող եմ ասել, որ մենք նախ եւ առաջ պետք է ընդունենք մի փաստ, որ ամեն ինչը չէ, որ այդքան ծայրահեղված է։ Մենք արդեն ճանապարհին ենք լուծելու այս խնդիրները, եւ մենք նա չի, որ գնում ենք հետ, այլ մենք գնում ենք առաջ, եւ մենք ունենք այո դրական արդյունքներ 10%։ Ու դա փաստ է։ Մենք ունենք, ելի եմ ասում, ուղևորահոսքի աճ, հասկանում եք, դա շատ կարեւոր ցուցանիշ է։ Դա խոսում է այն մասին, որ շարժը կա։ Լավ, էլ չանդրադառնանք այդ թեման։ Եվ մենք պետք է բոլորս իրար հետ միասին, հասկանալով, գիտակցելով իրավիճակը, գնանք առաջ։ Պետությունը անում է իր կողմից ամեն ինչ, որպեսզի այս ճյուղը տնտեսության զարգանա։ Սերիա ընդհանրապես եկեք մեզ մեր հյուրերից մեկը լավ ասեց, որ պետք է լավատես լինենք։ Եթե նայում ես ընդհանուր վիճակին, իրոք մի տեսակ ճիշտ չի, էլի։ Մենք գնում ենք հանգստանում ենք Վրաստանում, մենք մեր բիզնեսներն ենք ընդդեղից տանում, իրանք տրանզիտի ահագին տոկոսներն ամեն ինչի համար վերցնում, այս ամեն ինչը քիչ էր, հիմա էլ մենք զարգացնում ենք Վրաստանի ավիաշուկան։ Եկեք ուրախանանք նրանով, որ վրացիները մեր եղբայր ժողովուրդ են, եւ մենք լավություն ենք անում մեր եղբոր, եւ հուսանք, որ այդ լավությունը մի օր մեզ հետ կվերադառնա ինչ որ մի ձևով։ Իսկ մեր կառավարությունը ամեն ինչ անում է, որ այս վիճակը չլինի։ Հուսանք, որ մեր կառավարության իշխանությունների մոտ չի ստացվի նենց ոնց որ միշտ, այլ կստացվի շոշափելի արդյունք, եւ մենք կտեսնենք 2-3-4 տարի հետո, որ մենք ավելի էժան ենք եւ ավելի լավ որակով ինչ որ ծառայությունից ենք օգտվում, քան մեր հարևան վրացիները, որովհետեւ եթե այդ արդյունքը չեղավ, մնացած բոլոր խոսքերը եւ գործողությունները անիմաստ են եւ հետեւաբար նաեւ սխալ, որովհետեւ մենք ամեն ինչի մասին պետքա դատենք արդյունքից։ Մի բան լավա, որ այս հարցը հասել է կառավարությանը, եւ հուսանք, որ այն ազդակը, որ հասարակությունը տալիս է, հասել է իշխանությանը, դա դրական է։ Հուսանք, այդտեղ արդեն մենք առաջ կգնանք։ Շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։